ci asconde, ma la figlia forse del proconsol al pie. Dove gli forse? E farmi dare al mattiano d'amor. Nella brama che già forme in esso dell'imminente strage la plebe vana per sé ma guando il tratta il saggio e poi mi pronto Այն ժամանակ, երբ հայկական բեմում իշխում էին նրանք արքաները։
Եվ ինքը դարձավ հայկական օպերայի իրախտավոր։ Նա եկավ այն ժամանակ եւ յուրացրեց այն դպրոցը, թե բնության, թե մասնագիտական, որ հետո ինքը պետք է ստեղծեր սեփական դպրոցը, որի անունը պիտի կոչվի Վալերի Հարությունյանի դպրոց։ Վալերի Հարությունյանի ներկայությունը մեր մանկավարժական եւ կատարողական արվեստում անգնահատելի է, խոր, կարեւոր եւ անփոխարինելի։ Նրան շատ ճիշտ ձևով կարող են բնորոշել վերջին մոհիկաններից էր։ Ինչպես բազմանին բնորոշ է կերպարանավորել իմաստունների, փիլիսոփաների, սրբություն արտահայտողների ու նաև մարտիրոսների այսպիսի կերպարներ, ճիշտ այնպիսի ինքներ իր կենցաղում, իր կյանքում եւ իր արվեստում։ Վալերի Հարությունյանի ձայնը յուրահատուկ էր, խոր, ուժեղ, ճիշտ այնպիսին, ինչպիսին իր կամքն էր, իր ոգին էր, իր բազկի ուժն էր։ Վալերի Հարությունյանի թռիչքը, Վալերի Հարությունյանի քայլքը, Վալերի Հարությունյանի խոսքը լայն էր ու բարձր, այնքան լայնախոհ նրա ձայնը, որ հասնում էր Հայաստանից դուր Սովետական Միության ամբողջ սահմաններով, հասնում էր մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Գերմանիա, հյուսիս ու հարավս, նրա համերգային և թատերական հյուրախաղերի շրջանակն է։ Նաև խորն էր ու բարձր էր այնքանով, որ միակցում էր մեկ մարդու մեջ աշխարհիկ և հոգևոր արվեստը։ Վալերի Հարությունյանի ներկայությունը օպերային թատրոնում ցույց էր տալիս այն խոր հոգևորի ներկայությունը, որ այնքան անհրաժեշտ է օպերային և արվեստի մեջ։ Իսկ նրա որպես աշխարհիկ օպերային երգչի ներկայությունը եկեղեցում Մայրաթորիչ Միասնի երգչախումբում գալիս էր ևս մեկ անգամ հաստատելու այն, որ հենց եկեղեցում է ծնվել օպերային արվեստի ավանդույթը։ Վալերի Հարությունյանի կյանքի ուղին դժվար է եղել, ինչպես ինքներ ասում, քարքարոտ է եղել, բայց այդ ուղում հանդիպել են այնպիսի լուսավոր մարդիկ, որոնք որոշիչ են եղել իր կյանքում։ Նրանցից առաջինը և իր սեփական կյանքի համար որոշիչ եղել է 1969 թվականը, երբ Վազգեն առաջին վեհապարի լուսավոր ներկայությունը դառնում է նրա ճանապարհի ուղեկիցը։ Վեհապարը լսում է նրան առանձին համերգով, լսում է նրա պատարագը ղեկավարելու և ներկելու ժամանակ, և այն Հարևան Հանրապետության մայրաքաղաքում, որտեղ ծնվել և մեծացել էր Վալերի Հարությունյանը, ու զարմանալի ձևով այդ քաղաքի երաժշտական մշակույթի մասներ կազմում, նա դիմում է երիտասարդ Վալերիին. «Կգա՞ս Հայաստան ապրելու»։ Այդ հարցի պատասխանը այնքան միանգամից է և այնքան հոգով դուրս եկած «այո» էր, որ նա անգամ ասում էր, ես դա այդ ձայնը չէի արձակել, այդ ձայնը իմ սրտի մեջի կուտակված ձայնն էր։ Որովհետև դրանից առաջ տարիները, մի քանի տարի առաջ, նա շատ լուրջ միջադեպ էր ունեցել, սովորում էր Բաքվի երաժշտական ուսումնարանում, ուսումնարանը ընդունվել էր երկու օկտավ դիապազոն ձայնով հզոր մեծ, բայց մեկ տարի անց նա զգում է, որ իր ձայնի ծավալը փոքրանում է, քչանում է, և նա որպես ազնիվ, մարդասեր և ուսանող խնդրում է իր դիմում է իր ուսուցչին, ասելով, որ գուցե աշխատենք, գուցե ուշադիր լինենք, դիմում է տնօրինությանը, որ կարող եք փոխել ուսուցչին, բայց նրա առաջ դնում են շատ կտրուկ պատասխան, կամ նույն դասատուի մոտ եք սովորում, կամ գնում ես քո Հայաստան։ Վալերի Հարությունյանը ամբողջ կյանքում արժանապատիվ հայի կեցվածքով ասում է, ես կգնամ, բայց ես գիտեմ, երբ կգնամ։ Եվ այդ երբը վեհապար Վազգեն առաջինի գալն էր Բաքու, երբ Միրոնով ներքի առիթով ամբողջ հայկական եկեղեցիներով Վազգեն առաջինը անցնում էր և այդ օրհնությունը, այդ ավետիսը տարածում էր բոլոր հայկական եկեղեցիներում։ Վեհապարից հետո նրանք Սրբազանի հետ միասին մեկնում են Էջմիածին, և այդ տարի մեկ ամիս անց նա ընդունվում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա։ Այստեղ նրա կյանքում գալիս է ևս մեկ կարևոր լուսավոր անձնավորություն, արցախցի, ճիշտ այնպիսին, ինչպիսին հենց ինքը Վալերի Հարությունյանն է։ Խոսքը հայ մանկավարժական և օպերային արվեստի մեծանուն ներկայացուցիչ Թամար Շահնազարյանի մասին է։ Թամար Շահնազարյան, Վալերի Հարությունյան, երկու հրաբուխ, երկու ուժեղ անձնավորություն, որոնց բախումների մասին գիտեր ամբողջ կոնսերվատորիան, բայց այդ բախումները միայն ստեղծագործական էին, որովհետև Վալերի Հարությունյանը գիտեր, որ այդ խստության, այդ դաժանության արդյունքում նա պիտի դառնար երաժիշտ, իսկ Թամար Շահնազարյանը գիտեր, որ հենց այս երիտասարդն էր իր դպրոցի շարունակությունը լինելու, ու այդպես էլ եղավ։
Թամաշա Նազարյանի կյանքի վերջին մի քանի տարին, երբ իր նախկին սանին հրավիրել էր իր դասարան որպես ասիստենտ, իսկ մահից հետո Թամաշա Նազարյանի 1978 թվականից արդեն Վալերի Հարությունյանը շարունակում է իր ուսուցչի մասնագիտական դասարանը։ Այդ ժամանակ է, որ նաև զուգահեռվում է Վալերի Հարությունյանի մանկավարժական գործունեությունը ամենափոքրիկների հետ, ձայնի պահպանման ստուդիա, հետո մինչև կյանքի վերջ Ղազարոս Սարյանի անվան արվեստի դպրոցում։ Դեռ Թամաշա Նազարյանն է նրան ասել, որ միայն երեխաների հետ աշխատելիս դու կհասկանաս ինչն է ձայնը, ինչպիսի պետք է լինի և որն է բնական ձայնը։ Եվ սա կարևոր դպրոց էր նրա համար։ 72 թվականն էր, երրորդ կուրս, Անդրկովկասյան մրցույթում շարում է առաջին տեղ և Օպերային թատրոնի մեծանուն ռեժիսոր Բագրատունին նպատակային գալիս է Թամաշա Նազարյանի դասարան, որպեսզի հրավիրի երիտասարդ Վալերի Հարությունյանին Օպերային թատրոն։ Խստապահանջ, ինքնաքննադատ և լուրջ ուսանողը հրաժարվում է։ Զարմանում է Բագրատունին, ասելով, թե մյուսները քարերն են ուղակի ամփրում Օպերային թատրոնի սպասելու, թե երբ պետք է դառնան Օպերային թատրոնի մեներկիչ, ես քեզ հրավիրում եմ, իսկ դու ոչ, նա պատասխանում է. Ես հիմա ինձ մի տեսակ կիսատ եմ զգում, եթե հիմա գամ, ապա ամբողջ կյանքում կիսատ կմնամ։ Եվ ընդամենը մեկ տարի անց, երբ արդեն Հայաստանի Երևանի Օպերային թատրոնը վիրաշավիրի պետք է մեկներ և շատ լուրջ ծանրաբերված աշխատանքով միաժամանակ աշխատել Վանաձորում և Լենինականում, նորից հրավեր է ստանում Անուշ Օպերայում երգել Պահակի դերը։ Համաձայնում է Վալերի Հարությունյանը և նրա ձայնը, նրա ներկայությունը այնպիսի մի պայթող ռումբի էֆեկտ է լինում, որ դրանից հետո Բագրատունի ռեժիսորը պարզապես տեսնում է նրա մեջ Բարտոլոյին և հատուկ այս երգչի համար բեմադրում է ներկայացում, որը նրան տանում է Լենինգրադ։ Լենինգրադ, Մոսկվա, քաղաքները շատ են լինում և այս մեծ աշխարհը Վալերի Հարությունյանի համար հատկապես բացող անձնավորություններից է լինում մեծանուն դիրիժոր Հովհաննես Չեքիջյանը։ Հովհաննես Չեքիջյանի հետ Հայաստանի ազգային պետական կապելլայում աշխատելու տարիները ոչ միայն մարդկային մասնագիտական մեծ շփում էր, աշխարհ տեսնելու, աշխարհին նրա ձայնը տանելու, այլ նաև երկացանկի փոփոխություններ, ինչպես Վալերի Հարությունյանն է ասում, վոկալ սիմֆոնիկ, վոկալ գործիքային նոր ստեղծագործություններ ես լսելու հնարավորություն ունեցա։ Ու նաև այնպիսի երգիչների, այնպիսի մեներկիչների հետ հանդես գալ Լենինգրադյան փառատոններում, Մոսկովյան, նաև Ռուսաստանի մյուս քաղաքներում ու նաև Եվրոպայում, ինչպիսիք են Աբրասովան, Արխիպովան, Մարիա Բիեշուն և իհարկե մեզ համար շատ հարազատ Լուսինե Զաքարյանը։ Պատկերացրեք Լուսինե Զաքարյան, Վալերի Հարությունյան, մեներկիչներ, կապելլայի հետ միասին Գաբրիել Ֆորեի Ռեքվիեմ կամ Ջակինո Ռոսինի Ստաբատ Մատեր։ Բայց Հովհաննես Չեքիջյանն առանձնացնում է հատկապես Հեկտոր Բերլիոզի Ռոմեո Ջուլիետ դրամատիկական սիմֆոնիան, որտեղ Լորենցոյի, պատրե Լորենցոյի կերպարը երգում էր Վալերի Հարությունյանը։ Եվ ինչպես Հովհաննես Չեքիջյանն է ասում, ձայնի և կերպարի եզակի և հազվադեպ միաձուլում։ Եվ հենց Հովհաննես Չեքիջյանն է Մարգարիտ Սարգսյանին այսպիսի հուշ թողել, որ ֆրանսիական մամուլը արձագանքել է այս ձայնի բրիլանտե ձայն, բրիլանտե, էքստրաորդինար է բաս։ Վալերի Հարությունյանի բնորոշումը, ներկայությունը և ընդհանրապես նրա ճանապարհը շատ լայն է եղել, շատ մեծ է եղել, բայց ամենակարևորը, որ նա թողել է այսօր և այսօր մենք լսելու ենք նրա ներկայությունը, դա իր դպրոցն է, Վալերի Հարությունյանի դպրոցը։ Այսօրվա երեկոյի առանցքը և սիրտը կազմում են նրա աշակերտները, նրա ուսանողները և իհարկե նրա մասնագիտական դասարանի երկար տարիների հավատարիմ զինվորը, այս կարող ենք ասել շատ իրականություններում և շատ առիթների ժամանակ և ընդհանրապես նրա հետ նույն ուղղությամբ նայող անձնավորություն, մի անձնավորություն, ով իրավունք ունի բացել, խոսել Վալերի Հարությունյանի դպրոցի մասին, ով գիտի այս դպրոցի գաղտնիքները, ով կարող է փոխանցել և փառք Աստծո, որ այսօր նա փոխանցում է Վալերի Հարությունյանի դպրոցի կարևոր ասելիքը, խոսքը, շնորհալի տաղանդավոր դաշնակահար Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր Մարգարիտ Սարգսյանի մասին է, որի ուսերին է այսօրվա ամբողջ համերգը։
Ես սիրով սկսում եմ բեմ գրավիրել Վալերի Հարությունյանի դասարանի ընտրյալ կազմին աշակերտների, ուսանողների, սաների և նախաբանելով այն Վալերի Հարությունյանի խոսքերով, որ նա շատ է սիրում Հայաստանը, նա շատ է սիրում հայոց լեզուն, նա երջանիկ էր, որ կարող է հայերեն լեզվով շփվել, և ինչպես ինքներ ասում, իր քաղցը խոսքերով, ես ձեր ցավը տամ եմ, հայեր։ Կոմիտաս Հայաստան, ես սիրով բեմ եմ հրավիրում Սենգեն Սարգսյանին և Մարգարիտ Սարգսյանին լսելու այս ստեղծագործությունը։ Շատ ճիշտ, շատ դաժան, անգամ ճակերտներով կարող ենք ասել, սկզբունք էր, բայց դա շատ կարևոր է։ Ես չգիտեմ Արթուր Աղաջանով հիմա պետք է դուրս գալ և ելույթ ունենա, վստահ եմ ավելի ճիշտ, որ նա Վալերի Հարությունյանի ոչ մի դասին բաց չի թողել և ոչ միայն 4 ժամ, այլ 24 ժամ երաժշտության մեջ է եղել, հատկապես ունենալով այսպիսի ուսուցիչ։ Արթուր Աղաջանովի կատարմամբ այժմ մենք կլսենք երկու ստեղծագործություն, Չայկովսկու Մարումե Մոմի Մեղմ Լույսը ռոմանսը և Լևոն Խոջայնարյանի Նամուս օպերայից Բարխուդարի արիան։ Նվագարկում է Մարգարիտ Սարգսյանը։ Хочу исполнить одни из самых любимых произведений
самых любимых романсов меркнет слабый свет свечи. Thank you.
Ես չեմ կարող մարսել այն, ինչ որ իմը չի, այս կողորդը չի կարող տալ այն, ինչի ես արժանի չեմ։ Ազնիվ մեծահոգի և ազատ դասատու էր Վալերի Հարությունյանը, որի իմ հետ առնչվելու ոչ միայն անմիջական իր սաներն էին ձգտում, այլ նաև երգիչներ, որոնց կյանքում այս կամ այն իրավիճակում շատ պատասխանատու ելույթներ էին լինում։ Եվ նրանցից մեկը Դիանա Հարությունյանն է, որ անմիջական ուսանողը չի եղել, բայց նա ակամա այսօր Վալերի Հարությունյանի դասարանի ներկայացուցիչն է, ինչու ակամա, կարելի ակամա չասել, նա հենց այս դպրոցի և այս դասարանի ներկայացուցիչն է և մենք այդ դպրոցը կլսենք։ Ջուզեպե Վերդի «Աիդայի արիան» համանուն օպերայից երկու մեդիաննա Հարությունյանը նվագակցում է Մարգարիտ Սարգսյանը։ Thank you.
հաշնակին իրականում ունի երկու ժանրային առանձին համերգների մեկտեղում։ Առաջինը, որ արջևում է Արամ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթը, այս տարի մասնագիտությունը ներկայանում է վոկալ բաժնի ներկայացուցիչները, եւ այսօրվա համերգի անդամներից նաեւ այդ մրցույթի մասնակից են լինելու եւ մենք նրանց հաջողություն ենք ցանկանում, եւ երկրորդ, որ սա այսօրվա մասնակից երաժիշտներից, որ Սալնազարյանի համար ուսումնական տարվա հաշվետու համերգ եզրափակիչ ելույթ է, որը սովորում է մի փոքր բարձրագույն կուրսերում, կամ ավելի բացատրելի ասեմ ասպիրանտուրան, Հայաստանի ազգային արվեստի ինստիտուտում, և նա որպես վոկալիստ մասնագիտությունը պետք է հաշվետու համերգով ելույթ ունենա, այսօրվա գորի բոլոր ելույթները մենք պետք է ընկալենք հենց նաև այդ տեսանկյունից։ Գոր Սալնազարյանի կատարմամբ այժմ մենք կներկայացնենք ձեզ Պետրարյանի ռոմանսներից «Օվարդ ջահելի մուշերի»։ Նվագակցում է Մարգարիտ Սարգսյանը։ Վալերի Հարությունյանի դասարանի սաները, հատկապես այսօր նրանցից երկուսը ելույթ ունեցողներից, նախագահական մրցանակի մրցանակակիրներ են՝ Գուրգեն Բաբայան, Գոր Սալնազարյան, և այժմ ելույթ կունենա Անդրանիկ Մալխասյանը։ Անդրանիկ Մալխասյանի կատարմամբ մենք կլսենք Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտի «Ֆիգարոյի ամուսնությունը», օպերայից Կոմսի ռեչիտատիվը և արիան։ Good boy.
ricusa di dare nipote in matrimonio. Տոնորերին, փուչիկներ էր վաճառում, տարբեր աշխատանքներ էր անում, մինչև որ
որոշակի տարիքում եկավ եւ նա գործարանում էր աշխատում որպես խառատ։ Շատ ծանր, շատ կարևոր եւ աշխատանքի առաջամարտիկ էր, ուներ պատվավոր կոչումներ, ուներ բարձր աշխատավարձ 600 ռուբլի, ինչպես ինքն է նշում, բայց ամենակարևորը իր համար, ամենակարևորը ինքը չէր գտնում, նա իրեն չէր գտնում։ Գործարանում կար գեղարվեստական խմբակ, կար երգչախումբ, եւ տեղի ղեկավարը այս ձայնեղ երիտասարդին առաջարկում է համերգին ելույթ ունենալ։ Хотя ты ли русский войны, а зерка петке линеш, дыра арачин, стерца гуртюцюна, волобе петке барчана, ханчуме нвага акцюцюна, аминич патрасте, ев петке скаси вали арицюняны ерке, бацна мола цене бадра. Чики тенгич месе аминич навардвом, мияйна парзе ленинум, вор ерки авардин, бену мнацене мияйн саксофонахары, ев мен еркича, воро петев мюснера, цицахит парзапес, типацейн бемер лекер. Бац, դա չի խանգարում, որ հենց այդ նույն նվագախումբը օրեր անց, ամիսներ անց ամբողջ հանրապետությունով հարևան հանրապետության մասին է խոսքը ունենա հաջողություններ, ինչպես նաև երկի միջազգային երկի հանրապետական մրցույթում ունենա հաղթանակներ։ Այսպեսի ուղի է Վալերի Հարությունյանի միջ պրոֆեսիոնալ միջ ուսումնարանական շրջանը, իսկ մեր Գորս Ալնազարյանի համար հաշվետու այսօրվա կարևոր ելույթը եւս երկու համարով կներկայացնենք՝ Վիսարիոն Շիվալինի Պետրուչոյի արիան է ներկայանալու Կամակորի Սանձահարում օպերայից եւ երկրորդ Քոչարյանի Ավագի արիան Տերն ու Ծառան օպերայից։ Գորս Ալնազարյան, նվագակցում է Մարգարիտ Սարգսյանը։ Yeah.
տասնհինգ անգամ այս դահլիճում, մենք հրավիրենք Սերգեյ Սարգսյանին ու կատարմամբ Ջոակին Օրոսինի Սևիլյան Սափրիչը օպերայից Բազիլիոյի արիան կնսենք։ Oh,
Ջոակին Ռոսինի Սևիլյան սաֆրիչ օպերայի հետ կապված եւս մեկ հետաքրքիր հիշողություն է Վահելի Հարությունյանը մեզ փոխանցում։ Բարտոլոյ Կերպարի հետ կապված, երբ նա մեծ ոգևորությամբ կատարում է եւ երաժշտագետներից մեկը գրում է ամեն ինչ շատ համոզիչ է, բայց միայն մի բան, շատ երիտասարդ է եւ աչքերը փայլում են ծեր Բարտոլոյ, որինի պատասխան Վալերի Հարությունյանն ասում է, ես հատուկ եմ փայլացրել իմ աչքերը, որովհետև գեղեցիկ Ռոզինային տեսնելուց ծերուկը միայն կարող է աչքերի փայլով արձագանքել։ 1990-ական թվականներ, սրանք մեր երկրի համար շատ բախտորոշ, կարևոր եւ ճակատագրական շրջաններ, կային սյուներ, ովքեր մնացին օպերայի թատրոնում եւ կամուրջ կապեցին այսօրվա նորանկախ երկրի պատմության համար։ Այդ սյուներից էր Վալերի Հարությունյանը։ Համերգներ էին տարբեր կազմակերպում, որոնք ինչ-որ ձևով երաժշտաթատերական կյանքը, օպերայի թատրոնի կյանքը ակտիվ պահելու հնարավորություն էր տալիս։ Ու նաեւ իր համերգային գործունեության 2000 թվականին վերջին համերգն էր, որտեղ ունեցավ իր Հոբելյանի հետ կապված եւ ժամանակակիցները այդ օրվա համերգի ներկա հանդիսատեսը հիշում է այդ երկու օրերի այն մենահամերգները, որոնք Վալերի Հարությունյանը ներկայացրեց։ Այս տեսաշարում մենք կտեսնենք այն լուսանկարները այդ ժամանակի, ինչպես նաեւ տարբեր ժամանակների լուսանկարներ, որի վերջում մենք կարող ենք պարզապես բազմակետ դնել, որովհետև Վալերի Հարությունյանի աշխարհի միջավայրի մթնոլորտի դիմանկարները շատ են եւ դրանք անընդհատ համադրելու անհրաժեշտություն ունեն։ Եվ իհարկե, ինչպես հոստացել էին, լսելու ենք Վալերի Հարությունյանի ձայնը՝ Ժուրավի։ Мне кажется, порой, что солдаты с кровавых не пришедшие полей не всем нашу полегли когда-то, а превратились в белых журавлей. Они до сей поры с времен тех дальних летят и подают нам голоса. Не потому так часто и печально мы замолкаем, глядя в небеса. Летит, летит по небу плен усталый, летит туманец на исходе дня, и в том строю есть промежуток малый. Быть может, это место для меня. Настанет день, и журавлиной стаей я поплыву такой же синей мгле. Из-под небес по птичьи окликаю.
Վալերի Հարությունյանն ասում է, որ եկեղեցում դու չես կարող կերծել ինքդ քեզ, դու չես կարող կերծել ձայնը, որովհետև եկեղեցում դու երգում ես խոսքը, եւ եթե դու խոսքը արտասանում ես, ուրեմն քո ձայնը գնում է խոսքի զուգահեռ։ Այս հատվածում մենք լսում ենք հոգևոր ստեղծագործության մի օրինակ հայ կոմպոզիտորական արվեստի ամենաաշխարհիկ կոմպոզիտորի Տիգրան Չուխաջյանի ժառանգությունից Ավե Մարիա։ Ավե Մարիան կլսենք Մարիցա Ծիլիկյանի կատարմամբ, նվագակցում է Մարգարիտ Սարգսյանը։
Կարծում եմ այսօրվա երեկոյին առավել քան անհրաժեշտ է այս աղոթքը Ավե Մարիան, հատկապես որ աղոթքը միշտ ունեցել է եւ միշտ եղել է Վալերի Հարությունյանի հետ։ Նա աղոթել է օպերայում մեր ներկայացման դուրս գալիս, նա աղոթել է անգամ, ինչպես ինքն իր ասում, դասարան մտնելիս։ Տեր Աստված օգնի, որ ես չփչացնեմ այս ձայնը, որ ես չփչացնեմ կյանքը, որ տրված է այս ձայնի միջոցով։ Եվ դիմելով ուսուցիչներին, դասատուներին ասում էր, այն ինչ որ Աստված է տալիս, եւ եթե դուք փչացնում եք, դա մեծ մեղք է։ Շատ յուրահատուկ անձնավորություն էր Վալերի Հարությունյանը, իդեպ ասեմ, որ Մարիցան այսօրվա երգիչներից կրտսերն է, եւ նա մինչև կոնսերվատորիա համալսարանական կրթությունն է անցել եւ նոր դուրել կոնսերվատորիա Վալերի Հարությունյանի դասարան։ Եվս մեկ անգամ բեմ հրավիրենք Սերգեյ Սարգսյանին, ով կկատարի Ջուզեպե Վերդի Էռնանի օպերայից Դե Սիլվայի Կավատինան եւ Ստրենդան։ Resolve, just pause.
Վիրան Չուխաջյանի Արշակ երկրորդ օպերայից հատված ենք լսելու։ Իգրան Չուխաջյան եւ Ջուզեպե Վերդի, Վալերի Հարությունյանն ասում են նրանք նույն դպրոցից են։ Եվ ինչպես ինքներ հիշում, երբ Մարիա Բիեշուն եւ Իրինա Արխիպովան լսել էին, նայել էին, տեսել էին այս օպերան, Վալերի Հարությունյանի բառով ասեմ, շշմել էին, թե ինչքան կանդիլենա կար, ինչ երկայնություն, ինչ դրամատիզմ այս օպերայի մեջ։ Կարծում եմ, երբ Չուխաջյանի Արշակ երկրորդ օպերան հնչի իտալերեն, Թոմաս Օթերզյանի օրիգինալ լիբրետոյով, առավել քան վերդիական դպրոցի հետ առնչությունը արտահայտվի, իսկ դա Խաչատրյանի համամիջազգային մրցույթում պարտադիր պայման է լինելու, եւ այդ մրցույթի որպես նախաբան մենք այժմ սիրով հրավիրում ենք Բեմ Դիանա Հարությունյանին, ով Տիգրան Չուխաջյանի Արշակ երկրորդ օպերայից կներկայացնի Օլիմպիայի Ամենտո ողբը։ Thank you.
Ինչպես ասացի, Վարիմ Հարությունյանի 3 ուսանողները Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի մրցանակակիրներ են եւ այժմ 2 մրցանակակիրների ելույթներ են տեսելու։ Առաջինը կներկայանա Անդրանիկ Մալխասյանը։ Անդրանիկի կատարմամբ մենք լսենք Նովա Ալեքսանդր Դոլոխանյան փոխադրմամբ Բարով տեսան եւ Պյոտր Չայկովսկու Ռոբերտոյի արիան Ռոլանդա օպերայից։ Երգում է Անդրանիկ Մալխասյանը, նվագակցում է Մարգարիտ Սարգսյանը։ Thank you.
Օպերային հատվածների միջև հիշենք եւս մեկ անգամ Վալերի Հարությունյանի օպերային Ճանապարհի սկիզբը։ Անուշ օպերայից Պահակի դերերքը, այնուհետև Տրավիատա օպերայից Մարկիզ, Ռիգոլետո օպերայից Չեբրանո, Լուչիա եւ մինչև 1978 թվականին եւ 37-ամյա երիտասարդին ռեժիսոր Վահրամ Բագրատունին մի օր պատահաբար ուղղակի անսպասելի չի ասում, որ 4 օր հետո Դոն Կարլոս օպերայում Ինկվիզիտորի դերերք պետք է երգես։ Կերգես Կարլոս Մարկոսյանը, ով այդ դերերքը կատարողն էր, այդ օրը հիվանդացել էր եւ շտապելքեր ներկայացումը փրկել։ Բագրատունին ասում է. «Տես հա, եթե հաջող երգես, ապա կընկնես օպերային լավագույն տասնյակի մեջ, եթե ոչ, ուրեմն կմարտվես»։ 4 օրում Վալերի Հարությունյանը պատրաստում է դերերքը եւ հենց Ջուզեպե Վերդիի Դոն Կարլոս օպերայից Ինկվիզիտորի կամ Հավատակնիչի դերերքը դարձավ նրա աստղային օպերային ճանապարհի սկիզբը եւ դեպի գագաթ տանող ճանաչումը։ Ես սիրով այժմ բեմ եմ հրավիրում Գոր Սառնազարյանին, ում կատարմամբ մենք կլսենք երկու իտալական երաժշտական մշակույթի թևերը ներկայացնող ժանրեր՝ իտալական երգ եւ իտալական օպերայի ոսկե ձայնը արտահայտող ոսկե կոմպոզիտորը։ Էրնեստո դե Կուրտիսի «Չեմ կարող մոռանալ քեզ» կամ «Non ti sur dir di me» եւ Ջակինո Ռոսինի «Ֆիգարոյի կավատինա» Սևիլյան Սաֆրիչա օպերայից։ Գոր Սառնազարյան համագործում է Մարգարիտ Սարգսյանը։ Thank you.
Կարճ կարելի ասել, երգում է Վալերի Հարությունյանի դպրոցը, այսպես կարելի բնորոշել այսօրվա երեկոն, այս վերջին համարը երգեցինք համար, որ կներկասնեմ ոչ միայն դպրոցը, այլ նաև Վալերի Հարությունյանի գենն է հնչելու։ Ես սկզբից ասացի, որ Վալերի Հարությունյանի ընտանիքում երաժշտության հետ կապը, երգելու հետ կապը շատ խոր արմատներ ունի։ Երգում էին նրա պապիկը, տատիկը, մորաքույրը, մայրը, Անտոն Մայիլյանի ղեկավարած երգչախմբում էին նրանք երգում, հայրն էր երգում մի քանի լեզուներով և թալ էր նվագում, և այս ժառանգականությունը շարունակվում է Վալերի Հարությունյանի և նրա զարմիկի, նրա գրոջորդու Արմեն Գրիգորյանի մոտ, և այսօրվա երեկոյի եզրափակող երգեցիկ համարը հենց կներկայացնի Արմեն Գրիգորյանը, ով նաև Վալերի Հարությունյանի դասարանի ասիստենտ է։ Մենք կլսենք Ջուզեպե Վերդի Ֆիենկոյի ռոմանսը Սիմոն Բոկանեգրա օպերայից։ Thank you.
Ժողովը պերային երկիջ Վալերի Հարությունյանը Հոբելյանը նշում է մտերիմների եւ ուսանողների հետ միասին։ Արվեստագետի կյանքի վերջին մի քանի տասնամյակը սերտորեն կապված է նաեւ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հետ։ Այսօր էլ Վալերի Հարությունյանը շարունակում է դասավանդել իր հարուստ փորձն ու գիտելիքները փոխանցելով երիտասարդ երկիջներին։ Բոլոր դերերը ինձ համար շատ բան է, որտեղ ամեն մի դերը պահանջում էր առողջություն, ամեն մի դերը պահանջում էր ուժ, որովհետև մենք, որ դերասաններից դուրս ենք գալիս բեմ, մեռնում ենք և նորից վերածնվում ենք, որ ներկայացում ավարտում է, որտեղ Աստված գիտի ինչ պիտի լինի, աղոտք էինք անում, հասում եք հացագործանա, որ երկում ես պոլյուտը, միշտ գալիս է կողքս կանգնում, գիտի, որ ես հայրմեր եմ կարդում, միջև գնա ձերս բռնած ինձ հետ միասին հայրմեր էր կարդում։ Բոլոր դերերը լավ են, բայց ամենա էսենց դերը իհարկե էտ է Բարտոլոմեը։ Տասնամյակներ առաջ Վալերի Հարությունյանը Հայաստան եկավ երջանիկ պատահականությամբ։ Նրան հայրենիք հրավիրեց Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը։ Հարությունյանը օպերային թատրոնում արգասաբեր գործունեությանը զուգահեռ երգում էր նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի երգչախմբում։ Արտիստն իր ստեղծագործական կյանքում մեծապես կարևորում է հատկապես այն շրջանը, երբ հնարավորություն ուներ հայաստանյան օպերային արվեստը ներկայացնելու աշխարհի հեղինակավոր օպերային թատրոններում։ Հարությունյանը կերտել է ավելի քան 2 տասնյակ դերակերպարներ։ Սկսել եմ դասավանդել, որպես մանկական դպրոցում, ձայնը պահպանման դպրոցերս, Խանջյանի վրա, երեխեք հետը, մինչև հիմա ես դասավանդում եմ, թի մեկ մշակաբանի դպրոցում Լազար Սարյանի անունով, ստեղ Զեյթունում, ունեմ շատ հավատացյալ, և այն դպրոցում պարապելուց հետո, երեխեք ինտեղից ուղիղ գալիս են ինձ մոտ կոնսերվատոր, ես ունեմ երկիշներ, որոնց ինձ մոտ ավարտելով և արտասահմանում են երգում, և օպերային են երգում, վերջերս Աղամալյան Սարգիս, որ ինձ մոտ դպրոց ավարտել, կոնսերվատորը վաստակավոր արտիստ է դարել։ Հայաստանի Մշակույթի նախարարության կողմից Վալերի Հարությունյանն արժանացել է ոսկե մեդալի, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի կողմից պարգևատրվել է Սուրբ Սահակ և Սուրբ Մեսրոպ շքանշաններով։ Վերջին ներկայացումը իհարկե այդ Պոլյուտոն էր, որ երկելուց հետո ես թողեցի բեմը, որոշ պատճառով, կարող չթողնեի, բայց թողեցի, և զբաղվեցի միայն դասավանդելու, և դրա համար ինձ մոտ մեծ բանակ կա ուսանողներին, մի ուսանող ասել, դուք անմահ եք, որովհետև մենք ապրում ենք։ Վալերի Հարությունյանի դպրոցն անցած երիտասարդ կատարողներն այսօր հանդես են գալիս աշխարհի տարբեր երկրների բեմերում։ Նրանց ձեռքբերումներն ու հաջողությունները վարպետը հպարտությամբ նաև իրենն է համարում։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի բալետի թատրոնի մեներկիչ, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր,
Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ Մաշտոց, Շքանշանի շքանշանակիր, Վալերի Հարությունյան։